Շատ տեղի ունեցած է, շատ յուրահատուկ եւ կարծես մենք ասում ենք փուլ արկելի կուտակված, մենք այդ դեպքում հոգեբանության լեզվով ասում ենք դա կուտակային պորտքում էր, այսինքն կումուլյացիա էր, որի ընթացքում բազմաթիվ դրսևորումները գումարվել են, վերջին վերածվեցին այսպիսի համաժողովրդական պորտքման։ Իհարկե պորտքման համար կային նախադրյալներ և կար նաև կոնկրետ անձ, որը փորձում էր դա ուղղորդել, նկատում եմ Նիկոլ Փաշինյանին։ Տեղի ունեցածը յուրահատուկ հոգեբանական հետևանք կունենա իմ կարծիքով առաջիկայում, դեռ հոգեբանական հետևանքները միանգամից չեն դրսևորվում։ Մենք ապրում էինք հետաքրքիր մի իրավիճակ, հաղթելով արցախյան պատերազմում, եւ հազարավոր տարիներ Հայաստանի Հանրապետությունը կամ հայ ժողովուրդը հաղթանակ չէր արձանագրել։ Մենք միայն ունեցել էինք, այսպես ասած, բարոյական հաղթանակներ։ Ասած մեր բոլոր հաղթանակները իրականում պարտություններ էին, եւ մենք հատկապես ցեղասպանությունից հետո ինքնաբն այդպիսի փոխ շարժում եղել էր 80 թվականին կապված Սումգայիթյան դեպքերի եւ արցախյան շարժման հետ, բայց մենք հաղթելով Արցախի պատերազմը չունեինք հաղթող ժողովրդի կեցվածք եւ չունեինք հաղթողի հոգեբանություն։ Ինչու՞, որովհետեւ մեր ներքին կենսական ամենօրյա կյանքում, դա կարելի է տնտեսական, սոցիալական հարաբերություններ, ամենապարզ կենցաղային բյուրոկրատական հարաբերություններ, մենք միշտ պարտվածի նման էինք մենք զգում, եւ այդ հակասությունը հաղթած, բայց պարտված ժողովրդի կեցվածքը ինքը մի տեսակ ջլատում էր եւ մարդկանց ներսում առաջացնում էր բազմաթիվ կոնֆլիկտներ, ներքոցական կոնֆլիկտներ, որտեղ դե թվում է մի կողմից ամեն ինչ արվում է, մենք պատրաստ ենք, եւ ապրիլյան դեպքերն էլ 400-ը պատերազմի ցույց տվեցի, որ մենք միահամուղ ենք պատերազմի պարագային, բայց այդ հաղթանակը մի տեսակ չէր վավերացվում, չէր դառնում ազգի կարևորագույն ձեռքբերում։ Մենք նորից սկսում ենք մտածել ցեղասպանության մասին, մեր բոլոր տնտեսական դժվարությունների, քաղաքական ճգնաժամերի եւ այլն եւ այլն։ Բայց ինչ տեղի ունեցավ վերջին օրերին, առաջին անգամ ժողովուրդը հասկացավ, որ երբ որ նրանք միահամուռ են, կանգնած են, նրանք կարող են տնօրենը լինել իրավիճակի։ Նախորդ դեպքերում առնվազն երկու անգամ ժողովուրդը հավատաց և պատրաստ էր նույն չափով նվիրվելու այդ առաջնորդներին, բայց նախորդ դեպքերում առաջնորդները իրենք չկարողացան հասցնել վերջնական նպատակի շարժումը, եւ մի տեսակ կարծես կեսից իրենք լքեցին, հրաժարվեցին կամ նպատակահարմար չգտան, գուցե երկու կամ երեք անգամներ կար ժողովրդի կողմից այդպիսի էմոցիա, այդպիսի տրամադրություն, որ ահա եկել է հաղթանակի պահը։ Այս շրջադարձը, երբ որ մենք ցեղասպանության հիշատակի նախորեին դառնում ենք հաղթանակած ժողովուրդ, որտեղ ամեն ինչ տոնախմբությունը ինձ իմ հայազատներից մեկը հիշացնում էր, որ նման դեպք եղել է նաև Արարատ 73 ժամանակ, այդ ժամանակ ժողովուրդը այդպիսին էր։ Ես հիշում եմ շատ այդպես իմ տարիների ամենագեղեցիկ տպավորությունը, որ անկախությունից հետո ես ապրել եմ, դա երբ որ մեր օլիմպիական շախմատային թիմը հաղթել էր, եւ նրանք գալիս էին Հայաստան եւ եկան օպերա, եւ այնտեղ մոտապես նույն իրավիճակներ, բայց միայն օպերայի տարածքի շրջանակներում ժողովրդի այդ ուրախությունը, այդ յուրահատուկ վերելքը, հոգեկան վիճակի էйֆորիան, այդպես ասենք, ամենը փաստորեն մենք բազմապատկված ձևով տեսանք, ինչ որ ես տեսել էի օպերայի տակում այդ օրերին։ Չգիտեմ, այդ համեմատությունները ինչքանով են կարևոր, բայց մի հանգամանք կա, որ կա նաև հետ հեղափոխական էйֆորիան, վերածվում ֆրուստրացիայի։ Էйֆորիան դա յուրահատուկ հոգեվիճակ է, որտեղ դրական հույզերը ավելի չափազանցված են, ավելի ակտիվ են։ Մենք հիմա ազգովի ապրեցինք այդ էйֆորիայի հոգեվիճակը, բայց հեղափոխությունը միայն այդ ռոմանտիզմը չէ փոխել ինչ-որ բան։ Եվ ակամա ես հիշեցի մի պատմված, որ Սարյանն է գրել, ինքը Ֆրեզնոյի պատմությանն է վերաբերվում, Կապչունի Հայաստանի հետ, եւ այնտեղ մի մարդ, որը 80 տարեկան է, դեռ շարունակում է պաշտոնավարել իր աշխատանքի մեջ,
Ինչ է տեղի ունենում, ինքը նկատում է հերթական հեղափոխություն, հերթական փոփոխություններ, եւ բոլորը ծափահարում են, շամպայն են խմում, իրար շնորհավորում են, մարդը ոչ մի ռեակցիա չունի։ Եվ վարձնում են իրան, ինչու՞ դուք չեք վերաբերմունք ցույց տալիս, չեք ուրախացել որ այս փոփոխությունը։ Ինքը ասում է, ես արդեն փորձ ունեմ, անգլերենով ասում է son of a bitch, հայերեն եթե ես մեղմ թարգմանեք, ստացվի շուշանվորդիներ, ինքը ասում է մի շուշանվորդի փոխարինում մեկ այլ շուշանվորդիով։ Ես ուզում եմ հավատալ, որ այս պարագայում ավելի ազնիվ, ավելի մաքուր, ավելի արդար ուժեր են անցնելու իշխանության գլուխ, ովքեր չպիտի շարունակեն այդ հիվանդագին տրադիցիաները կամ խորհրդային ժամանակից որդեգրված մեթոդները, որոնցով առաջնորդվում էին մեր նախկինում, ասենք, իշխանությանն է, եւ մենք իշխանություն ասելով չպիտի հասկանանք մեկ անձի, պետք է հասկանանք ամբողջ այդ համակարգը։ Եվ կարծում եմ, որ նոր կարող ենք ասել հնարավորություն է ձևավորվել, ստեղծվել մեր ժողովրդի համար։ Ինձ հիացրել են երիտասարդները ցանկացած բուհի, որտեղ որ ես առնչվում, թե բժշկական համալսարան, թե ամերիկյան համալսարան, եւ ընդհանրապես փողոցում երիտասարդները, ովքեր ավելի ազատ մտածելակերպ ունեն, ովքեր հավատում են, որ այս երկրի տերերը վերջի վերջո իրենք են դինելու։ Եվ ես ուզում եմ շնորհավորել մեզանից յուրաքանչյուրին այս բացառիկ հնարավորության համար, որտեղ հաղթանակել է և ժողովրդավարությունը, և հայ ժողովուրդը, և հնարավորությունը ստեղծվել սեփական ուժերով, սեփական ձեռքերով կերտելու նոր ապագա, որտեղ մենք ուզում ենք հավատալ, որ բոլոր համակարգերը ունենան համապատասխան մակարդակ արդարության տեսանկյունից, սոցիալական իրավիճակների տեսանկյունից, արդարադատության մեջ չլինի ընտրված արդարադատություն, այլ համընդհանուր, ինչքանով դա հնարավոր է, շատ այդպիսի հիվանդություններ կան մեզանում, որոնցից ազատվելու շանս կամ հնարավորություն ենք ստացել, և միայն այդ հնարավորությունը բավարար է, որ մենք շնորհավոր ենք մեկս մյուսին, և չպետք է մոռանան, որ հետ հեղափոխական էйֆորիան, այդ ռոմանտիկ փուլը, դա մենք հիմա այս փուլը հոգեբանության լեզվով ասում են նորալուսնի փուլ, երբ որ լուսինը նոր է, գեղեցիկ է, շատ փայլուն է, աստիճանաբար կմեծանա, և շատ խնդիրներ մեջտեղ կգան, որոնց լուծումը այդպես հեշտ ու հանգիստ հարթ ճանապարհ չի ենթադրում բնականաբար, և դա պահանջում է ավելի համբերատարություն, նորից միաբանություն, այն քաղաքացիները, ովքեր կարծում են, որ սրանից հետո կյանքի որակը մի անգամից փոփոխվելու է, ոչ, և դա պարզ երևում է, որ մենք ժամանակ պետք ունենք, որպեսզի այդ կայացնենք այն, ինչին երազում ենք, դրանը եթե շատ անգամ ես կարդացի, հնչում է հայկական երազանք, հայկական երազանքը թող լինի ապագային միտված նոր ձեռքբերումների, տնտեսական հաջողությունների, ուսման, չգիտեմ, կրթության, առողջապահության, բոլոր ոլորտներում նորանոր գրանցել նորանոր հաջողություններ, որոնք մեր հայ ժողովրդի արարումի և գոյության իրավունքի ևս մեկ գրավականը կլինեն։